Ես ուզում եմ հասկանալ ինչով է պայմանավորված ոստիկանության նման քանակի ուժերը, այս պահին ես Երևան աշտարակ ճանապարհը փակելու մտադրություն չունեմ, խնդրում եմ թույլատրել, որպեսզի մենք մոտենանք 59 համարի տրանսպորտային միջոցին եւ հասկանանք ինչի համար նա ինքը վերև չի բարձրանում եւ ով է այդ հրամանը տվել։ Խնդրում եմ, հարգելի պարոն ոստիկաններ, եթե կա խելամիտ առաջարկ, խելամիտ բան մենք պատրաստ ենք լսելու։ Մենք այս պահին ուղղակի հորդորում եւ խնդրում ենք։ Մենք ունենք տարբեր ճանապարհներ, որոնցով կարող ենք փակել Երևան աշտարակ մայրուղին։ Ես ամենայն պատասխանատվությամբ հայտարարում եմ, այս պահին մենք մտադրություն չունենք փակելու Երևան աշտարակ մայրուղին եւ խնդրում եմ հենց հիմա բացել ճանապարհը մինչեւ մայրուղու դիմաց, որպեսզի համոզվեք մենք փակելու մտադրություն չունենք, մենք ուղղակի հիմա այս պահին պետք է հասնենք մեր ավտոբուսին, այդքան բան, խնդրում եմ թույլատրել։ Այո, ես իրականացնելու եւ զուգորդվելու է փողոցը փակելու։ Այո, այնց հայտարարություն է կարելի։ Հիմա ոստիկանությունը, քանի որ դուք ձեր պարտականությունը որպես ինքնաբուխ հավաքի փոխեցի տրանսպորտի։ Ինքնաբուխ չի հավատարմագրված եւ հայտարարված հավաք։ Իրազեկված հավաք չի անում դեպքում, բայց օրենքով սահմանված կարգով է անցկացվում, շատ լավ, ճիշտ է։ Դա եմ ասում, օրենքով սահմանված կարգով է իրականացվում, դուք համարում եք հավաքի ղեկավարը ու դուք ինքներդ զանգահարել եք ոստիկանություն եւ հայտնել եք, որ ուզում եք հավաք իրականացնել, հավաքի ժամանակը ցանկանում եք փողոց փակել։ Հիմա ոստիկանությունը օրենսդրությամբ սահմանված իր պարտականությունների շրջանակում ստեղծել բացառապես հավաքի խաղաղ ու բնականon ընթացքը ապահովելու համար։ Քանի որ դուք նախապես մտադրություն եք հայտնել եք, որ փողոց եք փակելու, ոստիկանությունը այս գործողությունը, ներկայիս գործողություններով խոչընդոտում է ձեր գործողությունները իրականացնել, սակայն չի խոչընդոտում հավաքի անցկացման համար։ Դրա համար ձեզ առաջարկում ենք հավաքը անցկացնել այստեղ լայն տարածք կա, մշտապես որտեղ որ հավաքվել է, բայց դուք ձեր խոսքում նոր նշեցիք, որ առայժմ մտադրություն չունեք փողոցը փակելու։ Ես ուզում ցանկանամ այդ մտադրությունները ինչով պայմանավորված կլինի հետագայում եթե առաջանալու մոտ, ուզում հասկանալ։ Կլինի տենց բան թե չէ, որպեսզի հետագա մեր գործողությունները հասկանանք։ Մենք նախորդ հայտարարել ենք, որ մեր ակցիայի նպատակը Երևան աշտարակ մայրուղու փակելն է։ Դա պայմանավորված է նրանով, որովհետև մենք լսելի չենք դառնում եւ մենք լսելի ենք դառնում այն դեպքում, երբ որ բարձրանում է հանրային հնչեղություն։ Այս պահին ես նորից հայտարարում եմ, մենք համաձայնվում ենք ոստիկանների առաջարկի հետ, կա այո հրապարակ, մեզ դա էլ է բավարարում, այս պահին մենք մտադրություն չունենք փակելու Երևան աշտարակ մայրուղին, խնդրում ենք մեզ ուղեկցել այդ հրապարակ, մենք ընդդեմ շարունակենք մեր հետագա անելիքները։ Կասեք խնդիրը հիմա ինչու՞ն է, նախորդին դուք և պրոշանցիները կրկին բողոքի ձայն էիք բարձրացրել, ձեզ կրկին ընդունել էիք, կարծես թե ինչ-որ հարցին լուծում էր տրվել, հետո պարզվեց, որ պրոշանցիների հարցին լուծում է տրվել ձեր ինչը, հետո կրկին պրոշանցիները ասացին, որ իրենց հարցին լուծում չի տրվել, կրկին հանդիպում, բողոքի ակցիա, այսօր մենակ դուք եք, հիմա ինչ է այստեղ կատարվում։ Պատասխանելուց առաջ մի փոքր խնդրեմ լրացնել։ Ժողով ջան, չենք տարում շփվենք լրագրողների հետ, մի փոքր լրություն եմ խնդրում։ Մի փոքր լրություն եմ խնդրում։ Չի լինում շփվել լրագրողների հետ, թույլ տվեք շփվել։ Հարգելի լրագրողներ, հայտնեմ ձեզ, որ այո, նախկինում մենք ունեինք խնդիր, որը բարձրաձայնում էինք, այն էր, որ 59 համարի տրանսպորտային միջոցը չհանվի Քասախ համայնքի, որտեղ մենք մտավախություն ունեինք, որ նոր գալացող ընկերությունը ամբողջությամբ չի կարողանալու ապահովել մեր համայնքի խնդիրները։ Այն ժամանակ, որ մենք հավաքվում էինք, մեր տրանսպորտը դեռ շարունակում էր աշխատել։ Լիարժեք Լուծի տրասը իր գործունեության մեջ չէր անցել։ Արդեն շուրջ 15 օր է Լուծի տրասը մեր համայնքում կատարում է ուղևորափոխադրում։ Դա ոչ թե բացարձակ չի բավարարում,
այլ անհետեցություն է։ Մենք ունենք փաստական տվյալներ, մենք ունենք ձայնագրություններ, որ պարբերականությունները շատ երկարում են։ Արդեն անգամ հասել է այնտեղ, որ բախումներ են լինում վարորդի եւ համայնքի բնակիչների հետ։ Նույնիսկ տրասը մեզ շատ բաներ խոստացավ, բայց որևէ կետ, ոչ մի կետ իր խոստացածից, իր պարտականություններից չի կատարել։ Մենք ունենք դա ցուցակով, դա ցուցակ կա, դա նաև թղթային տարբերակով, ես ձեզ կներկայացնեմ առաջ հնարավորության դեպքում կներկայացնեմ։ Ես այս պահին կուզեմ խոսել Պրոշան համայնքի մասին, քանի որ դուք հարցը բարձրացրեցիք Պրոշան համայնքի մասին, ես կուզեմ մի փոքր անդրադառնալ Պրոշան համայնքին։ Ուրեմն հարգելի լրագրողներ, պարզվում է մեր իշխանության մեջ կան նաև մարդիկ, ովքեր շատ հասկանում են իրավիճակի լրջությունը եւ հասկանում են, որ տրանսպորտը, որը որ շահագործվում է, որի վրա որ արդեն ծախս է կատարվում, ինքը պետք է առավելագույն ուղղափոխադրում իրականացնի, որը ի սկզբանե նախատեսված է։ Եթե դուք շահագործում եք ինչ-որ բան, դուք պետք է շահագրգռված լինեք, որ այդ տրանսպորտը առավելագույն ուղղափոխադրում իրականացնի, որի